Բարի երեկո բոլորին, եթերում տանը լայվա ամենասպասված երեկոյան, փոքր բյուջեով, առանց գրիմի, առանց վարսարդարի, առանց ոչ մի բանի, բայց լավ ու հավեսով հաղորդումն է և հիմա ես ուզում եմ միանալ մի մարդու, ով կենդանաբանական այգի ամաչումա գնա, քանի որ այցելուները մոտենում են և սկսում են կերակրել։ Ռոբերտ Մարտիրոսյան, ինենք եք միանանք, իսկ հետո արդեն կմիանանք տաղանդավոր դերասանուհի Անահիս Սարդարյանին։ Զանգահարում ենք Ռոբին։ Ռոբ, բարի երեկո։ Բարև Գարիկ ջան, բարև իմ մտերիմ ընկեր, իմ վաղեմի ընկեր, իմ բարի և հարուստ ընկեր։ Գիտես, դու որ ինչ-որ մեկ լավ բան ես ասում ու այդ լավ բանը շարունակական ես ասում ու արանքում և դրանից հետո ոչ մի վատ բան չի լինում, վախս ավելի է մեծանում։ Ոչ, այսօր շատ բարի եմ, շատ ուրախ, քանի որ իմ կյանքում հիանալի շատ լավ բան է եղել, շատ ուրախ եմ, մեզ լավ բան է եղել։ Ինչ է եղել, Ռոբերտ։ Այսօր առաջին անգամ մեքենայիս մեջ ու պոլնի բակ բենզին եմ լցրել։ Լուրջ ես ասում։ Եվ զգացողությունները։ Շատ լավ էր, իրոք երկար վարեցի մեքենաս։ Ինչքան ժամանակ է վարում ես այդ մեքենան։ Այդ մեքենան։ 3 տարի։ Չէ, նոր մեքենա է, սա մի տարի է, սա կլրանա, հուլիսի կլրանա մի տարի։ Եվ առաջին անգամ զգացիր այդ բերկրանքը։ Արո, իհարկե, ես քանի որ միշտ ձերքս չէր գնում փողը տա, հիմա քանի որ բենզինը էժանացել է, եկա բենզալցակայան կանգնեցի, իջեցրեցի պատուանը, պոլնի բակ։ Ճիշտ է, հետո փոշմանեցի։ Որտև հետ շպրտեցին ասին նորմալ սոված գնացի դու։ Ինձ թվում է դու շատ ավելի շատ կուրախանաս, երբ որ առաջին անգամ մեքենան լվաս։ Այդ իրոք լինելու է շատ ուրախ քեզ համար։ Բայց դե մեքենա լվալու գները նույնն է, դրա համար ինձ թվում է դեռ երկար ժամանակ չեն էժանանում այդ գները։ Հիշեցնեք մեր գործընկերոջը խրթխրթան չիպսելա 3D-ի չիպսերի մասին։ Ունենք, բոլորս էլ ունենք։ Այո, խորովածի սթեյքի բեկոնի համով, ուրեմն շատ մատչելի է։ Չիպսելա 3D-ն ուներ կիլոգրամով վաճառք այս չիպսերի, բայց հիմա ավելի մատչելի է գնել այսպիսի տուփերով։ Եվ մատչելի է, եւ հարմար, եւ կարող ես մեքենայի մեջ ուտել, ֆիլմ նայելուց, պիկնիկին ընկերուհուդ հետ նայելուց, սենց գրկած իրար հետ գլուխները սենց այսպես դրած։ Հետո դու մտածել ես պիկնիկի որ կարելի է այդ։ Իհարկե, նայ դու կարող ես խորովածի համով ուտել, ընկերուհուդ բեկոնի համով, հետո այդ ռոմանտիկ միջավայրում միախառնվեն բեկոնն ու խորովածը։ Այպես որ մեր գործընկեր չիպսելա 3D-ն ընձեռում է այդ հնարավորությունը եւ կան նաեւ նվերներ ու անակնկալներ կարող ես շահել սկեյթ, հեծանիվ, հեռախոս, անլար ականջակալ ու չմոռանաք նաեւ որ բարձիկով առաջին այս չիպսիկները մտածել է 3D չիպսերը 10 տարի առաջ ու 10 տարի շուկայում կան այնպես որ մի բարձի ծերանակ Անուշ, Ռոբերտ ջան, շնորհակալություն ինֆորմացիայի համար, ես կարծում եմ երևի մարդ չի մնացել հանրապետությունում, ով տեղյակ չի արդեն չիպսելայի 3D եւ ձողիկներից եւ չիպսերից եւ ամեն ինչից, բոլորն էլ գնում են, բոլորն էլ փորձում են, իսկ եթե մնացել են դեռ մարդիկ, ապա Ռոբերտը խորհուրդ է տալիս, որ դու կարող եք լինել այն երջանիկներից, ովքեր այդ ամեն ինչին կծանոթանան։
Գարիկ, դու այդպես կոմպոզիտոր տղա ես, նաև հումորիստ, դերասան լինելուց նաև կոմպոզիտոր ես։ Ես քեզ միշտ որպես կոմպոզիտոր եմ հավանել ավելի շատ։ Որ խնդրեմ մի գեղեցիկ երգ չես նվիրիս, չես ձոնի մի բան եղբորդ։ Այսինքն էքսպրոմպտ քո մատերը սահեցնես այդ ստեղնաշարի վրա սև եւ սպիտակ դաշնամուրի եւ մի բան երգես ինձ համար։ Իսկ առիթը կա, ինչ-որ մի առիթ, ինչ-որ մի բան պատահել է քո կյանքում, որ ուզում ես դրա մասին լինի, էլի դա։ Առիթը մեր ընկերության 20-ամյակը երկ միասին ինչ-որ երգ նվիրենք։ Այսօր լրանում է մեր ընկերության 20-ամյակը։ Շատ բարի։ Մի բան խնդրում եմ։ Ձորի ես էսպես ուղակի հավեսով։ Ալտերնատիվ ռոք բալադ ժանրում։ Մեր ընկերության 20-ամյակին։ 20-ամյակին, այո, մեր ընկերության 20-ամյակին խնդրում եմ մի գեղեցիկ երգ։ Ածի։ Ռոբերտ մեր ընկերությունը դառնում է 20 տարեկան Եվ ամենահետաքրքիրը այն է, որ այդ 20 տարիներից ես քեզ ճանաչում եմ ընդամենը վերջինը 10-ը Բայց խի, սա չէ։ 10 տարիա քեզ գիտեմ, չէ, Ռոբջան, 20 տարիներից վեր։ Ոնց, այն 2000 թվին որ կավեն էինք խաղում, որ ռազմիկային դուզ եկար եւ ճպացրեցի ծիծաղալու պատասխանը դեմքիդ։ Չես հիշում դու նիհար թևերի տակ քրտնած անհանգստությունից։ Ռոբ, բա երբ են գալիս ձեր տուն հյուր, Իսկ թվում է դու վերանորոգումը արդեն վերջացրել ես, բայց անընդհատ ինչ-որ բաներ ես ասում, իբր դեռ անում ես, որ մենք չգանք ձեր տուն հյուր։ Չէ, վերանորոգումը հիշում ես, որ երկրորդ հարկ էի հասել։ Երկրորդ հարկում ես ունեմ նաև մեծ տերասա բալկոն, Ահա։ որտեղ փայտային աքսեսուարներ, փայտային լուծումներ, փայտային ցանկապատիկներ շատ կան։ Իսկ քանի որ դուրսն է, դրսում լինում է ձմեռ, արև, ջուր, խոնավություն, ձյուն։ Ահա։ Պետք է այդ Էքստերիեր խանութից գնել ես պալտո։ Էքստերիեր խանութից գնել եմ լավ եղանակ։ Չէ։ Ուրեմն, քանի որ իմ փայտերը կարողանամ շատ լավ լաքով մշակեմ, էքստերիեր խանութների ցանցից գնել եմ իմ տերասայի համար, մեծ տերասայի համար յախտա, գիտես, յախտա ինչա, նավերի համար հատուկ պրեստիժ ֆիրմայի լաք ասա, որ կարող ես փայտերդ այս լաքով լաքապատես եւ նրանք հավերժ կմնան ձյան եւ անձրևի ներքո ու չեն փչանա, սրանք հատուկ նավի համար է, հատուկ նավի Կարելի է ասել ես լաքը առել եմ, մնում եմ նավը առել։ Բայց այդ շատ կարևոր է, որովհետև իրականում կարող է այդ փայտային բոլոր լուծումները ընդամենը մեկ սեզոնի ընթացքում փչանա եւ գնա գրողի հետ քնելու։ Այո, քանի այս լաքը էքստերիեր խանութներից ասի չի թողում փչանա, այնպես որ խորտ կտամ սա անձրևային եղանակի քսես քո գլխին եւ կոշիկներին Գլխիդ եւ դուրս գաս, քո մազերը ընդհանրապես այսպես գեղեցիկ յոժո մազերը միշտ կմնա։ Այնպես որ խորհուրդ եմ տալիս, իրոք շատ լավ բան է։ Շնորհակալություն, անպայման կօգտագործեմ Ռոբերտ։ Շատ գնահատում եմ քո խորհուրդները, եղբայր։ Այո, շնորհակալություն։ Իսկ հիմա արդեն ժամանակն է, որպեսզի միանանք Անահիս Սարդարյանին, ով մեզ արդեն սպասում է։ Այո, դուք միացի Անահիս Սարդարյանին, ես մի 2 րոպեից գովազդի հետ մտ խոսալու բան կա, կպնեմ կամ։ Դատարկ ձեռով որ չգաս։ Այո։ Դե ամեցի։ Դե ինչ մենք վերադառնում ենք գովազդից ընկերների ես, հասկանում եմ ձեր ոգևորության աղբյուրս էլի հանդիսատես, քանի որ մենք հիմա պետք է միանանք ինչպես շեշտել էի Անահիս Սարդարյանին։ Զանգահարում ենք, գնաց։ Անահիս ջան, ողջույն։ Պրիվետ, Անահիս ջան, ոնց ես։ Հավես մանկական
դուրս չգնացած երկար ժամանակ շուխուր է ձեր տանը։ Կորած եւ մոլորված դերասանուհի, այն ով է այն ճստոն։ Այն մարդն է այդ ճստոն ու պատճառով, որ ես կորած եմ եւ մոլորված։ Ուխ, հələ մի հատ կանչի։ Երեխուն է, մի հատ բեր, դուք քեզ ենք զանգել, երեխուն ենք զանգել։ Ուզում ես։ Արի Մոնթե քեզ համար ուզում ես երկենք։ Իսկ Մոնթեն մեզ չի լսում, որտեվ Անայիս ականջակալներով է։ Ես կերքեմ Անայիսը կփոխանցի։ Ակտո տակի եւ ֆիքսիկի, большой секрет։ Ակտո տակի եւ ֆիքսիկի, большой секрет։ Մոնթեն ինչի է ստերեո խնձորով։ Մոնթեն չգիտեմ, վերցած ճիշտ ասած Մոնթ Արիստեղ։ Մոնթեն ընդհանրապես խնձոր տենց շատ է սիրում, բայց հիմա որ տենց տեսա, որ մարդիկ են զանգում, որոշեց, որ ցույց տա, որ մենք շատ խնձորներ ունենք էլի տանը, իրականում։ Անայիս, ես ասեմ ինչի վրա եմ շատ ծիծաղացել, Գարիկին չենք ասել, ուրեմն Սոնա Մաթևոսյանի հետ որ տանը լայվը ենք անում։ Կուրսեցուս հետ, այո։ Կուրսեց Անայիսի կուրսեցու հետ մենք ուղիղ 10 րոպե Անայիսի մասին խոսել ենք անցյալ եղանակով։ Որ ես աղջիկը։ Չէ, մի րոպե, Ռոբ։ Մենք չենք խոսել ես մենակ դու։ Սոնան նախ ուրացավ, այն ուտող ուրացողների նման ասեց, դե իմ ընկերուհին, նու կուրսեցի։ Մենք գիտես քանի տարվա ընկերուներ ենք Սոնայի հետ, ոտ է տաբիդնը։ 14.5 տարվա ընկերուհիներ ենք։ Ու շատ մոտ ենք, էլի ազնիվ, ու շատ աբիդնի է, երբ որ 14.5 տարվա ամենամոտ քո ընկերուհին TV-ով ասում է, դե իմ կուրսեցին Անայիսը, ու հետո դու սկսում ես անդացած անել։ Լավ աղջիկ էր, շատ լավ աղջիկ էր, Անայիսը լավն էր։ Ոնց որ երեք լիներ, բանսыз բաներ եք, չէ՞ խոսում։ Հա, ես դաժե զվարթուրակ։ ինձ սկսեցի սենց անել, այդ եթերը նայելուց հետո որ հասկանամ կարող է ինչ-որ մի բան կատարվելա բաց եմ թողել։ Բայց Գարիկ դու ապրես, դու քեզ նենց էիր պարում, որ առաջի անգամ էիր լսում Իվանունը։ Գարիկի Շատ ուրախ եթեր է եղել մի խոսքով, էլի Անայիսի համար։ Անայիսի հետ ինչա լույսը գնում գալիս ձեր տանը, ինչ որ խնդիրներ ունեք։ Չէ, հեսա ասեմ, հիշում ես եմ, որ ասեցին կորոնավիրուսա բան, ովքեր որ չեն մուծել կարող է անջատումներ լինի, հիմա մեզ խղճում են կիսով չապեն, էլի անջատում, միջանցքից են սկսել։ Կեսն եք մուծել կամ։ Բայց չես ուզում օրինակ լիքը ես հայտնի մարդիկ գիտեմ, դերասանուհիներ, որոնք իրենց երեխայի համար նյանյա են պատվիրում եւ իրանք գնում են գործի։ Հիմա երեխան էլ մեծ երեխա է արդեն 1.5 տարեկան։ Մայրիկդ կարող է քեզ օգնել եւ դու գաս մտնես նորից։ 2.4 Ռոբ, մաման օգնում է, շատ շնորհակալ եմ մամային դրա համար, չի հարց։ Ուղղակի դա եղել է իմ ու ամուսնուս որոշումը, որ երբ որ ծերանամ, էլ չեմ նկարահանվելու։ Էլմի ասա քո եւ ամուսնու, դա եղել է ամուսնուդ որոշումը։ Էլմի ասա։ Որոշումը չէ, դրվածքը։ Ձերքով խփել է սեղանին, տունը պիտի մնաս։ Չէ, տունը չեմ մնում, ես աշխատում եմ, շատ ավելի հետաքրքիր գործով եմ զբաղվում ըստ իս, իմ համար համենայն դեպս, քան անում եմ այն ժամանակ։ Հիմա մեծ եմ, նկարահանվելու համար մեծ եմ։ Հասկացա։ Հիմա SMM ոլորտում եմ աշխատում, բացել եմ SMM-ի օֆիս, social media marketing։ Էդ եմ անում, տենց Google Ads, բան տենց էլի դրա մեջ ենք հիմա։ Ռեպի նման բան է։ Հիանալի է։ Իսկ երեխան չար, Երեխան հիմա օրինակ որ լույսերը չկա, ճիշտ է, դա երեխան է մեղավոր, ասեմ ավելին, բայց չխորանագրեմ։ Չէ, չար չի ինքը, ուղղակի ինքը շատ ակտիվ է, ահավոր ակտիվ է, ու հատկապես հիմա խոսալ դեռ չգիտի, բառեր ասում, որոնք նու չիներեն ինչ որ տենց ավելի էլի։ Մաքուր չիներեն ես կասեմ, ինչեւ որ մաքուր է։ Այո։ Այդ կորոնավիրուսի հետ կապված բոլոր լրատվականները Մոնթենա թարգմանում ուղարկում է, տեղադրում ենք հայկական էջեր։ Ուրեմն նայ, քանի որ SMM մարքեթինգով է զբաղվում, տարբեր էջերի զարգացմամբ է զբաղվում, ես Instagram-ի էջ չունեմ, մինչ այսօր չունեմ, չեմ էլ ուզում բացեմ, բայց քանի որ մեր մոտիկ ընկերուհիներից մեկը զբաղվում է այս գործով, կարելի է օգտվել ձրի նրա ծառայություններից։ Կզբաղվես իմ Instagram-յան էջով։ Նայ, Ռոբ, ես
չխափեմ, Ախր Անասի գործը ուրիշ է։ եմ սիրում։ Ապրես Գարիկ, այ Գարիկի ճիշտն եմ սիրում, բայց հիմա մանրամասն եմ։ Ռոբ, նայ, քեզ շատ եմ սիրում, քեզ չխափեմ, էլի, ես պրոստը տենց պուճուրի Հավայի չէ, Հավային սխալ է քո նկատմամբ։ Հավայի էջ չի քոնը, ուղղակի նկատի ունեմ մեծ բիզնես էջերով եմ սմախվում։ Անայս ինչ որ անկեղծ ասում ես ու մանավանդ եթե դա ճիշտ է, Բայց չի փոխել հետո արդարանը։ Լուրջ եմ ասում, Չէ, ի նկատի ունեմ։ ես արդեն չեմ փոշմանում, որ անցյալով եմ խոսացել քո մասին։ Չէ, Ռոբ, մի եղած սպասի ասեմ։ Նայ, դու օրինակ, որպես լիչնես, դու Ռոբն ես, հասկանում ես, դու ինքդ պիտի զարգացնես քեզ, դու բիզնես չես, որ ես վերցնեմ, օրինակ ինչ որ սկսեմ դրա վրա ինչ պիտի աշխատեմ, կարող է օրինակի համար ինչ որ sense։ Չէ, ինչի Ռոբին վերցրու, փորձի վաճառես։ Չէ, բայց Հա, կարա լինի։ Եթե Ռոբին վաճառեցիր, ամեն ինչ կարող ես վաճառել, որովհետև ինքը շատ բարդ ապրանք է, էլի։ Ամեն մեկը չի ուզի նույնիսկ անվճար։ Ես կարամ մենակ քեզ Instagram-ի էջ որ բացես խորհուրդներ տամ, լավ խորհուրդներ, թե ոնց անես, որ ինքը ակտիվանա, իսկ դա լինելու է Գարիկի Instagram-ի շնորհիվ։ մի հատ կասես չէ, բայց կասես ինչպիսի ստորիներ, ինչպիսի Այսինքն խորհուրդ ստորիներ տաս ինչ տիպի սելֆիներին քանի, հա, ոնց որ որ Սելֆիներ, ինչ ստորիներ, Snapchat-ով են սես նապաստակիկներից, բան, Չէ, Ռոբ, դու TikTok-ով արդեն նապաստակ ես, կիսաբաց առանց այդ ակաժների դու մեր բոլորի բարի նապաստակ ես, Դու մեր բոլորի քոթոն ես։ Քոթոն։ Դու տեղով ֆիլտր ես, Ռոբերտ։ Անայս, ես տեսնում եմ, որ քո ետևում դարակտերի վրա կա բավականին տուփեղեն Apple ֆիրմայի, դու նաև արկուվաճառքով ես զբաղվում։ No, չէ, հին հեռախոսներն են իմ։ Ես ասեմ, բնավորություն չունեմ, այսինքն ծախելու այդ մարդիկ կան, չէ, որ առուծանակ Ռոբը, չէ, Ռոբին իշտաս նախ ծախողա, նախ ոտի վրա եմ, որ տունը մնացած աղջիկ ամուսնացնող, այո, դու իմ հետ համաձայնես կարելի։ Ես ընդհանրապես տենց չեմ, ու զարմանալի է, որ ես SM-ով եմ զբաղվում, որովհետև այդտեղ պիտի ունենաս անգամ այդ հա էջերի կառավարման այո, բայց իմ ապրանքը, իմ սեփական երբևիցե չեմ կարողանում վաճառեմ, դրա համար իմ մոտ sense հին հեռախոսների հավաքածու է, այն որ 6+-ից սկսած, չէ, խափում եմ 6-ից sense գնացել ենք։ Անայս, իսկ Մոնթեի մոտ ամենա չար արարքը որն է, որ չես կարողանում տենց էլ շտկել։ Օրինակ թողում է նկարահանումներ անես հեշտ, նկարահանում անես, օրինակ կպտում են քեզ ինչ որ Armenia TV հաղորդումը թողի նկարես, տենց բաներ անում է։ Ռոբի անդադար վազում է, չգիտեմ, տենում եք, ամենայն անկեղծությամբ այսպես վազում է։ Մենք լսում ենք։ Հա։ Մի այսպեսի հետաքրքիր բան եմ ուզում առաջարկեմ Անայիս քույրիկ, Գարիկ եղբայր։ Ահա։ Ես մտել եմ ձեր քո եւ Անայիսի Instagram-յան էջեր եւ այնտեղից առանձնացրել եմ կոմենտներ։ Տարբեր կոմենտներ, որ ձեր նկարների, վիդեոների տակ եղել է։ Հիմա կասեմ ամեն մեկիդ մի հատ կոմենտ, դուք պետք է գուշակեք Անայիսի նկարի տակ է գրվել այդ կոմենտը, թե Գարիկի։ Ահա։ Պատրաստ եք։ Պատասխանեց ինչ։ Ով սխալ է պատասխանում, բաժակի միջոցով մեկ անգամյա օգտագործմամբ, որի մեջ պետք է լինի տոմատի հյութ։ Ահա։ Որը մաքսիմալ կախտոտի այս բերանի եւ շորի միջավայրը։ Առանց ձերքերի օգնությամբ այսպես մտի խմի, արագ։ Չէ, բայց դա ինչ ես մտածել։ Դա ես չեմ մտածել, դա մտածել են եվրոպական սցենարիստները։ Ինչ է խոփում։ Սկսենք Գարիկից, որպես ջենտլմեն սկսենք Գարիկից։ Գարիկ, ուշադրություն։ Այ համով ձակուկ։ Ում նկարի տակ է գրված այս կոմենտը։ Քո թե Անայիսի։ Այ համով ձակուկ։ Միանշանակ Անայիսի։ Ինչ կոմենտ չեմ գրել։ Դու սխալվեցիր, քո նկարի տակ է գրած։ Այնպես որ քո գեղեցիկ բերանյոնով վերցնու եւ խմիր։ Արագ խմի։ Ես ինչ ձակուկ ասում եմ ծեր կինեմ, ասում է էլի Անայիս։ Խմի, բայց արագ խմես, որ լծվի աչքերիդ մեջը կուրանաս։ Արագ։ Որ խմեց։ Էդ ոնց։ Ադես թե։ Ոնց որ վամպիր լինես։ Այո։ Անայիս դու ես հիմա։ Ես ինչ։ Այս ոնց է գտիկ գալիս, թշի սնորի։ Պատրաստ ես։
Լսիր լսիր հա անընդհատ հաղորդագրություն եմ ասում։ Comment։ Մազերը։ Բոյոտեմ քեզ, մազերը քաշի, մամայի մազերը։ Լսի Անայիս։ Ուրեմն բայց ես ինչ անհարգալից վերաբերմունք է կապիկների նկատմամբ։ Գցի գետնին։ Ես ինչ անհարգալից վերաբերմունք է կապիկների նկատմամբ։ Հենց հիմա գցի գետնին։ Քո նկարներից մեկի տակ է գրված սա, թե Բեղլուի, Կարմիր Բեղլուի։ Լսի, նկարներից մեկի տակ։ Վիդեոների թե նկարների, թե դա չես հուշում։ Չեմ հուշում։ Չէ։ Անմարդկայինն է։ Բայց ես ինչ անհարգալից վերաբերմունք է կապիկների նկատմամբ։ Գետին գցի։ Կամ գցիր գետնին։ Գարիկի։ Այո։ Կներես, բայց ոչ քո։ Այո։ Ինչ նկար, ապացուցի։ Ապացույց չէ, դու հենց հիմա խմիր, սա անապացույց շոու է։ Բայց դա ինչ է, խի ինքը շեֆը, խի ինքը որոշում գար։ Խմիր սուս եւ փուս արագ, բռնիր, բերանով բռնիր միայն։ Միայն բերանով։ Մի պիտի ձեռով բերեմ, չէ՞ որ բերանով կարողանամ բռնել, յա։ Չէ, կարող ես սեղանի վրա դնել, ատամներով վերցնել։ Սեղանը գիտես որտեղ է։ Գնաց։ Արագ։ Հո, բես մեջը ոչ իման չկա, էս ինչ է։ Արագ։ Որա Ռոբջան, ստեղ ոչ իման չկար էս բաժակի մեջ։ Պատերին լղոզած կարմիր գույն է ընդամենը։ Մյուսը շատ ես լցնելու, լավ։ Գարիկ, հիմա քեզ եմ ասում։ Գնաց Ռոբերտյան, ասա, այո։ Գնաց, ուշադիր։ Կյանքի կտոր, կյանք հրաշալի։ Օй, լավնա։ Էս կար չկարտած, իմը չի անունարա։ Կյանքի կտոր, կյանք հրաշալի։ Ունես դու գեղեցիկ։ Շնորհավոր ամանոր եւ սուրբ ծնունդ։ Ռոբիս հիմա այդ քո էջից մի հատ դուրս արի։ Քո միակ նկարի միակ կոմենտը մի կարդա։ Դու չասում։ Սկրինշոտ եմ արել։ Սկրինշոտ արած են։ Գարիկ։ Չէ, իջացրա գոնե տենանք ում էջումա։ Անայսի էջումա։ Այո։ Ինչ այո։ Քո Այո, էջում է։ այդ տենց կոմենտ ունես դու քո էջում։ Կես էջանոց։ Գնաց։ Մոնթե դու էլ ընթացքում մազերը քաշի մամայի։ Շատ է լցրած։ Դու կարող ես։ Գլուխը արագ ես։ Դու վրաց գինի խմող ես։ Այ Գարիկ։ Աչե Գարիկ։ Անդրոսիկ հիմա կարելի է օգտագործել։ Ոչ։ Վաղը։ Հիմա Անայիս պատրաստ ես։ Այո։ Քեզ հորիցս շատ եմ սիրում։ Գարիկի։ Ճիշտ է։ Այո, կան մարդիկ Գարիկ, որ քեզ իրենց պապայից շատ են սիրում։ Խի իրան չես ասում արագ։ Հա, հենա լավ, գնաց։ Էլի դարավ Կարքոնը կծույա, քոսոկը կծույա, դոմատի։ Էլի դարավ Մեքսիկ, էլի։ Գարիկ պատրաստ ես։ Այո։ Այ կով։ Ես կասկածում եմ, որ ինձ է գրած, բայց ինքս ինձ կվիրավորեմ, որ ասեմ ես իմնա, դրա համար Անայիսին։ Ոչ, քեզ է գրած ես։ Գագագագամ։ Խնդրում եմ, էլի Մոնթեից էիք, չէ՞, Դու այդ անշնորհքը։ Արա էտի չալը, վարալլայի վուխ։ Թրի բաբա շալակը, դու էլ խմի։ Արի Կարլոսին, արի։ Խմի դավա հետես, խմի։ Քաշա աղբեր, քաշա Անուշ։ Ոնց որ են սխալ որ լցնում են, բրոշները սենց կարմիր։
Պատրաստ ես Անայիս։ Նա, Հերիք չի այդ հարիֆին գզես։ Գարիկի։ Ճիշտ է։ Գարիկի թութակի մասին էր սա։ Քանի որ նա թութակ ունի։ Տոլիկին, այո։ Այ տոլիկի մասին էր գրած, հարիֆը տոլիկն է։ Այնպես որ մարդիկ թութակիդ վիրավորում են։ ես։ Այո, թութակիդ վիրավորում են, գրում են հարիֆ։ Նենց որ դու պետք է պատասխան եւ պատիվ պահանջես քո թութակին քրֆողներից։ Դե հարիֆ առողջան ինքան։ Երևալի է, չէ՞ որ Մոնթեն ոնց որ ժայռագնացն ունի լուրջ եմ ասում։ Ասա չինացիս է։ Գիտես ոնց որ իջլի բերալը կապիկի տուտուզ։ Վախ։ Էսի կովի պատասխաններ, բրատ, կովի պատասխաններ Այո։ ասեցիր ինձ չվիրավորեմ, բան։ Պատրաստ ես։ Ասա որ բրծավ խաղը։ Էս մեսիջներից չես պատասխանում, այ կռիս։ Գարիկի։ Ոչ քեզ, Օ, ինչ լավ է։ Ինձ մարդիկ տենց բան չեն ասում։ ոչ քեզ, հենց հիմա խմիր, թող երեխային եւ խմիր։ Թող վաբշե թող երեխային։ Թե Արագ, բայց սա պետքա շատ արագ։ Մի անգամից պետքա քաշես։ Մի անգամից։ Ռոբ հասկանում ես, ես քեզ ինչքան եմ սիրում։ Մոնթելը մամային նայի, արյունարբու մամային նայի։ Բայց ես նենց էի սիրում ես, ես ինչ արի։ Գիտես չի անցնում։ Եվ վերջինը Գարիկ, վերջինն եմ Ոնց մի հատ էլ կարդում։ կա։ Այո, մի հատ էլ կա, վերջինն եմ Ես կարդում։ զգում եմ բան անջան, Vampire Diaries-ի մեջի բանը։ Damon-ը։ Վերջինն եմ կարդում, ուշադիր։ Կադրի գեղեցկությունից միայն ռեժիսորի մաման կարա տենց կադր բռնացնի։ Կադրի գեղեցկությունից միայն ռեժիսորի մաման կարա տենց կադր բռնացնի։ Անայսի։ Ում? Անայսի։ Ճիշտ է։ Անայիս խնդրում եմ։ Անայս ջան Վերցրու տոմատով լի բաժակը եւ Barman, please։ Մեկ հատ էլ։ Կա ստեղ։ Ինչ լավ է, չի կարողանում խմել։ Անուշ արա ցավը տանեմ։ Մոնթե ջան, մամային նայ, մամային։ Տես մաման սովորացնում է ոնց պետք է խմել սոկիկը։ Վայրը։ Այս շատ խնդալու կադրա բռնի երեխուն։ Հասկանում եք, սենց էքստրեմալ աղորդում դուք էլ չեք ունենա։ Անայիս ջան, շատ շնորհակալություն, կարևոր չի որ դու էկրաններին չես երևում, քեզ հանդիսատեսը չի տեսնում, կարևորը մենք տեսանք որ դու շատ լավ ընտանիք ունես, շատ երջանիկ ես ու շատ ուրախ ես, դա ամենակարևորն է։ Կարևորը միշտ այսենց մաքուր եւ սիրուն ճիշտ կոկիկ օրինակ լինես մեր Մոնթեի համար։ Լավ մնացեք, ստեսություն ու հիշեք որ տանը լայվ է ընկերներ։ Ես ձեր իշտ եմ ասա, եթե տոմատի սոկը չլվացվեց, կսպանեմ ձեզ։ Չի լվացվելու։ Test your might. Test your might. Test your might. Test your might. Տանը լայվ է։